ունեցավ եռակողմ հանդիպման ժամանակ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը պարբերաբար նորից հիշեցնում էր, որ պետք է սահմանադրությունը փոխի Հայաստանը նաև ԵԱԿ Մինսկի խմբից դուրս գա։ Ինչի մասին է խոսում անդադ, որ Ադրբեջանը չի գնում խաղաղության ու պարբերաբար այս խոչընդոտներ ստեղծելով տորպեդահարում է խաղաղության գործընթացը։ Ես կարծում եմ, որ դա ժամանակավոր բնույթ է կրելու, որովհետև դրա պատասխանը լեգիտիմ է եւ հստակ է։ Հայաստանի կողմից, Հայաստանի արտաքին գործերի նախարարի կողմից հնչեցված պատասխանը կարծում եմ բոլոր այդ մտահոգությունները փակում են, որ վարչապետն է դրա մասին խոսեց ազգային ժողովի ամբիոնից, բոլոր այդ խնդիրները քննարկել են, բոլոր այդ խնդիրները լուծումներ ունեն, բոլոր այդ խնդիրների մեծ մասը հասցեագրված է խաղաղության արդեն իսկ համաձայնեցված պայմանագրի մեջ, եւ ես կրկնում եմ, որ կարծում եմ ադրբեջանական կողմը մի փոքր ինչ անակնկալի է եկել այս մեր համաձայնության հետ կապված։ Պարոն Սիմոնյան, քանի որ վարչապետ ամբիոնից այդ սահմանադրության փոփոխության վարչապետ ամբիոնից սահմանադրության մասին հայտարարեց, նախկինում էլ էր ասվել, որ այն մեկնաբանելու իրավասություն ունի բացառապես սահմանադրական դատարանը եւ այդ մեկնաբանությունը անկախության հռչակագրի մասով տրված է սահմանադրական դատարանի կողմից եւ ամեն ինչ դրանով արդեն ավարտվում է, այսինքն այն խնդիրները, որոնք Բաքուն է բարձրաձայնում, դրանով փակվում են։ Սա արդյոք նշանակում է, որ քաղաքական առումով դիրքորոշումը հստակ է, որ ինչ սահմանադրություն էլ Հայաստանը առաջիկայում ընդունի, անկախության հռչակագիրը հղում անկախության հռչակագրի նախաբանից չի հանվի։ Ես դուք այնպես վերացական հարց եք տալիս, ասենք, չէ շատ եթեներ, չէ, եթեներ, բայց ես չեմ գրում, չէ, կամ մենք հիմա չէ, տեսեք, մենք նախ սկսենք նրանից, որ այդ հարցը ի սկզբանե տեղին չի, որովհետև մեր այդ ադրբեջանցիները, որ ասում են, դա իրանք ասում են միգուցե քաղաքական որևիցե լսի մի հատ հարցից կարամ հարցից պատասխանել։ Իրանք դա ասում են պարզ պատճառներով։ Հայաստանի Հանրապետության սահմանության մեջ, որպես նաև իրավաբան եմ ձեզ ասում, կա այն, ինչի մասին այնտեղ գրած է։ Մի րոպե, կա այն, մի րոպե, դա գրած է, ինչ որ գրած է։ Այլ բան, թե հղում կլինի, չի լինի, ես այդ քննարկումների մասին որևիցե բան չգիտեմ ու որևիցե մեկը հիմա չգիտի։ 2020 թվականի, որ կորոնավիրուսը նոր սկսվել էր, մենք զբաղված էինք սահմանադրությամբ փոխելով։ Բայց ես ուրիշ բան էի հարցնում, ես հարցնում եմ անկախության հռչակագրի հղումը նախաբանից։ Ես չգիտեմ ասում, բայց ես պատասխանեցի Շողիկ ջան, ասեմ որևիցե մեկը այդ հարցին քեզ հիմա չի կարող պատասխանել, որովհետև ես դա չեմ քննարկել։ Չէ, եթե սահմանադրական դատարանը ասում է, որ որևէ տարածքային պահանջ այն չի պարունակում եւ դուք էլ նոր ասացիք, ինչ գրված է, այսինքն Ադրբեջանի մեկնաբանությունը դա Ադրբեջանի մեկնաբանությունն է։ Այդ դեպքում ինչու պետք է առաջանա անկախության հռչակագրի հանման հարցը։ Սողի ջան, բայց ով ասեց, որ հանվելու է։ Ես ասել եմ, որ հանվելու է, դե արի դու հիմա ապրիորի հարց ես տալիս, դու ինչ որ վերացական բան ես հարցնում, ապագայի հետ կապված, որի հետ կապված ես քննարկում չեմ ունեցել ու մենք քննարկում չենք ունեցել։ Դուք անձամբ ինչ եք Սահմանադրության հետ կապված, որ Ինչի հետ կապված չլսեցի։ Փոխվի, ապա Ադրբեջանը եւս պետք է իր սահմանադրությունը փոխի։ Այդ ինչ ասի, սկզբից ինչ է։ Այդ մասին խոսել, որ եթե Ես ասում եմ, որ իրենք նույն ձևի, նույն տրամաբանության մեջ իրենք նույն խնդիր ունեն։ Եթե իրենք հնչեցնում են նմանատիպ բան, հա, դրա ավելի վատ տարբերակը, որտեղ նաև Վրաստանի, Ռուսաստանի, Հայաստանի տարածքը ենթադրվում է, եթե հիմա խոսում ենք ենթադրությունների մասին, այդ նույն բանը կա իրանց սահմանության մեջ։ Ես կարծում եմ խնդիր ուրիշ բանի մեջ է։ Ես վստահ եմ, որ խնդիրը կայանում է նրա մեջ, որ տարիներ, տասնամյակներ շարունակ պետությունները, թե մեր պետությունը եւ թե Ադրբեջանի պետությունը իր այտենց քաղաքական համակարգի ամբողջ կառուցվածքը հիմնված է եղել մեկը մյուսի վրա մյուսին ատելու եւ մեկը մյուսի վրա հարձակվելու կամ մեկը մյուսին որպես սպառնալիք ներկայացնելու մեջ։ Հայաստանը շատ ցավոտ ձևով իր ժողովրդավարության, իր ժողովրդավար ձևով ուժեղ իշխանություն ունենալով հանդերձ, ուժեղ նկատի ունեմ ընտրված իշխանություն ունենալով հանդերձ, այդ բարդույթները, հա, այդ Սերժ Սարգսյանների, մնացածի այդ հայտարարությունների այդ ես իրանց անվանում եմ հոմոսովետիկուս, հա, այդ սովետական այդ նոմենկլատուրայից եկած մարդկանցով եւ այլ, այնուամենայնիվ կարողանում է մեր ժողովրդի գիտակցության հանդերձ նաև կարողանում ենք մենք այդ բանը փոխել, կոտրել, որ ժողովուրդ պետք է ապրենք մեր տարածաշրջանում, պետք է ապրենք մեր հարևանների հետ եւ այլընտրանք չկա։ Ադրբեջանում կարծում եմ հələ այդ քաղաքական կամքը կամ այդ գիտակցումը, այդ տրամաբանությունը չկա, որ պետք է, այո, հնարավոր է ապրել
մի երկրում, որը ունի այն կարգը, որը որ ունի հիմա Ադրբեջանը, առանց արտաքին թշնամի ձևավորելու։ Իրանց համար իմ ընկալմամբ դա դժվարությունը։ Ոնց ապրել, ոնց պահել այդ իշխանությունը եւ չունենալ արտաքին թշնամի, որի վրա միշտ կարելի է բոլոր խնդիրների հետ կապված հղում կատարել կամ որով միշտ կարելի է սպառնալ։ Հիմա դուք մեզ բոլորով մեղադրում եք Հայաստանի, չգիտեմ, թուլացման, պարտության եւ այլի մեջ, միևնույն ժամանակ Ադրբեջանը իր ներքին շուկայի համար նաև արտաքին շուկայի համար ձևավորում է, փորձում է, բարձրավոր արդեն չի էլ ստացվի, ձևավորել մի Հայաստան, որը պատրաստվում է նորից հարձակվել իրանց վրա։ Այդ հայտարարությունները հիշում եք, հա, իրանց բանի հետ կապված, որ իբր հայկական կողմը կրակել է եւ այլ։ Բայց մենք պետքա բոլորով, ես ձեր հետ խոսում եմ որպես նաև թիմակից, հա, որպես հայերով հավաքվել ենք, հարց ենք լուծում մեր երկրի համար, բոլորիս համար։ Մենք պետքա հասկանանք, որ այդ խնդիրը ինքը եթե ուզենա իր կամքը լինի, կարելի է խաղաղության պայմանագիր, ասում եմ, մի տարի առաջ կարելի էր այդ խաղաղության պայմանագիր, երբ որ 15 կետ էր համաձայնեցված, երբ որ 10 կետ էր համաձայնեցված, կարելի էր այդ խաղաղության պայմանագիր։ Ոչ թե Ադրբեջանին թույլ չի տալիս, տեսեք, ես մի անգամ ասեցի, նաև ներքին օրակարգ, ես մի անգամ ասեցի, տենց սկսեցին փնովել բան ինչ-որ մարդիկ, ովքեր որ Facebook-ի առաջ տենց քաղաքականությամբ են զբաղվում, քաղաքականությունը դա առևտուր է։ Այդ առևտուրը միջպետական առևտուր, Ադրբեջանը կարող է առևտուր անել Ռուսաստանի հետ, Իսրայելի հետ, ԱՄՆ-ի հետ, Ֆրանսիայի հետ, նույնը պետք է եւ անում է ինչ-որ ձևով Հայաստանը, նույնը Վրաստանը, բոլոր երկրները դա անում են։ Այդ առևտրի տրամաբանության մեջ ինքը այդ պահը համարել է ոչ ճիշտ։ Հիմա մենք իրավիճակ ենք ստեղծել, որտեղ իրոք ամբողջ աշխարհը ասում է, լավ, եղբայր, համաձայնեցված է, չէ՞, 17 կետը, բայց ինչի՞ չեք ստորագրում այդ բանը։ Ու մենք պետքա շարունակենք։ Սահմանադրության այո, ասում է դրա հայտար, լսեք, տեսեք, չէ, լսեք, այդ ողջունելը դա քաղաքական մեսեջ է։ Ոչ մեկ չէր գնալու, չէ, պայմանական X երկրին ասեր, բա դու իմիջիայից 20 հոգի ողջունեցին, դու ինչի՞ չողջունես։ Այդ ողջունելը քաղաքական մեսեջ է։ Եղբայր, կնքի այդ պայմանագիրը։ Եղբայր, պետք չի սեն շարունակել։ Էլ չեմ ասում այդ անձնական շփումների Եվրամիության եւ տարբեր կառույցներում վերաբերմունքի ձևավորումը, դրանք բոլորը քաղաքականության մեջ մեսեջներ են պետությանը։ Ես հույս ունեմ, ես վստահ եմ, բայց նաեւ հույս ունեմ, որ չեմ սխալվում, որ Ադրբեջանը այդ ամեն ինչ շատ լավ գիտակցում է։ Եվ ես մի բան ասեմ, Նարեկը նաեւ հարցնում էր խաղաղության պատերազմի մասին։ Դուք հիշում եք, որ մենք 2020 թվականից հետո մենք առնվազն մի քանի անգամ մենք կանգնած ենք եղել լայնամասշտաբ պատերազմի առաջ։ Մենք կանգնած ենք եղել։ Մեզ փորձել են ներքաշել 2023 թվականի սեպտեմբերին Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ արվածը ամենավերջին փորձերից մեկն էր Հայաստանի Հանրապետությունը ներքաշել լայնածավալ պատերազմի մեջ։ Որ ասում եք խաղաղություն, ժողովուրդ, այս քանից հետո հələ մի հատ հիշեք 90-ականներին, խնդրում եմ հիշեք, էլի, բացեք, դու լավ հիշողություն ունես, փորձառու լրագրող, դուք էլ շատ չէ հիշեք հələ, էլի, 91, 93, 94 թվականից հետո հələ մի հատ հիշեք, երբ որ հակառակ իրավիճակներ, թե ինչ էր կատարվում եւ ինչ իրավիճակ էր եւ ինչ շարունակություն ունեցավ եւ ինչ արեցինք մենք։ Ու հիշեք ու համեմատեք, եւ ասեք, հիմա մենք այս պատերազմից 20 թվականից այս կողմ արդեն 4 տարի է անցել, ինչ առավելություն, ինչերի ենք հասել եւ ինչ արդյունքներ ունենք։ Հիշեք ինչի մեջով ենք անցել։